Ցայքերստան կերության ուղիղ եթերում ազդարար լրատվականի գլխավոր թողարկումն է բարև ձեզ։ Օրվա հիմնական թեմաները նախակիրճ։ Գյումրու TV 30 դպրոցում նոր լույս մենթորինգ կազմակերպության CRC եւ խաղաղության կորպուսի կամավորների նախաձեռնությամբ կազմակերպվել է բակային ճամբար 12-ից 18 տարեկան աղջիկների համար։ Դրախտավայր Գյումրու կենտրոնում Ալիք Ծառուկյանի ջանքերով ստեղծված պարտեզում վարդեր մեխակներ են աճում։ Թանգարանային հետաքրքիր հավաքածուներ ունի գյումրեցին պարտեզում։ Գյումրի բժշկական կենտրոնում հետ այսու կանցկացվեն քթի, շրթունքների, կրծքագեղձերի և մարմնի այլ մասերի պլաստիկ վիրահատություններ։ Դրանք իրականացնում է պլաստիկ վիրաբույժ Կարեն Պետրոսյանը։ Խոսքի ազատության սահմանափակումից մինչև ֆիզիկական ու սեռական ընդվզումները, որոնք կիրառվում են անհատի նկատմամբ, համարվում են բռնություն, ըստ մասնագետների բռնության տարատեսակը որոշելը այնքան էլ հեշտ չէ։ Արտ ընկերության նախաձեռնությամբ իրականացվող հրախուսանք ծրագրի շրջանակներում կազմակերպված 7-օրյա հանգստի մեկնացներն այցելել են հայկական Սուրբ Խաչ եկեղեցի, ծանոթացել պատմությանն ու քահանայից օրհնություն ստացել։ Հունիսի 29-ին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի մոտ տեղի ունեցել քննարկում բյուջետային միջոցների արդյունավետ կառավարման և կոռուպցիոն ռիսկերի նվազեցմանը միտված հարցերի շուրջ։ Հանդիպման ընթացքում նախագահը կոնկրետ հարցեր ու դիտարկումներ է ուղղել երկրի վարչապետին, վերահսկիչ պալատի նախագահին և գլխավոր դատախազին։ Ես կարծում եմ, որ մեզ հաջողվել է բավականին ուժեղացնել վերահսկողական բաղադրիչը և այսօր որևէ մեկը, ով մտադրվել է ինչ-ինչ մեքենայություններ անել, չի կարող հանգիստ լինել, որ վաղը իր հետևից չեն գալու և բացատրություններ չեն պահանջելու։ Ես կարծում եմ, որ սա չափազանց կարևոր ձեռքբերում է։ Առաջընթաց ունենք նաև գնումների կազմակերպման, գործընթացի կազմակերպման և տեխնիկական կազմակերպչական հարցերում։ Սա էլ իրականություն է, բայց ակնհայտ է, որ սա ընդամենը սկիզբն է գործընթացի մեջ։ Պարոն Վարչապետ, ես տեսա, որ դուք արդեն հանձնարարել եք բոլոր գերատեսչությունների պատասխանատուներին հատարկ հատ քննարկել և անդրադառնալ ինչաց հարցերին։ Իմ օրդորն է, արագ արեք դա, արեք բաց, թափանցիկ, մենք որևէ մի փաստից վախենալու կամ մտահոգվելու առիթը չունենք։ Այս խնդիրները լինեն դրանք կառուցվածքային, լինեն դրանք քրեական բնույթի կամ ինչպիսի բնույթի, խնդիրները պետք է լուծվեն և պետք է լուծվեն արագ։ Կան պրոբլեմներ, որտեղ գերատեսչությունների ղեկավարները կամ կառավարությունը դժվարանում է կողմնորոշվել, սա քրեական բնույթի է, թե զուտ կազմակերպչական կամ այլ, արագ ուղարկեք նյութեր համապատասխան մարմիններ։ Պարոն Զաքարյան, մենք պետք է կարողանանք պահել այն ընկալումը, որ յուրաքանչյուր ծրագիր աչալուրջ վերահսկողության տակ է, իսկ արկաթերություններն էլ անխուսափելիորեն բացահայտվելու են ու հետո ստանալու են իրենց գնահատականները։ Բոլորը պետք է հասկանան, որ այսօրվա իրենց կատարածը, իրենց գործած սխալները, հանցագործությունները վաղը անպայման բացահայտվելու են։ Այստեղ որևէ այլ կարծիք լինել չի կարող։ Բոլոր գերատեսչությունները պետք է զգան վերահսկիչ պալատի հայացքը, վերահսկիչ պալատի ձեռքը, բայց դա իհարկե չպետք է լինի օրենքով նախատեսված ժամկետների խախտման արդյունքում կամ այլ ոչ օրինական գործողությունների արդյունքում։ Պարոն Հովսեփյան, ձեր խնդիրն է լինել հստակ և կատարել օրենքի պահանջները։ Անկախ նրանից վերահսկիչ պալատը ձեզ հաշվետվություն է ուղարկել, չի ուղարկել, հրապարակվել է, հնչել է, դուք պարտավոր եք
ուսումնասիրել եւ տալ դրան իրավական գնահատական։ Եթե վերահսկիչ պալատի նախագահը հայտարարում է, որ մեր պետական բյուջեի 70%-ը, այսինքն 701 միլիարդը վտանգված է, ակնհայտ է, որ դա շատ սխալ ու անհերատես հայտարարություն է։ Ձեզ ընդամենը պետք էր երևի երկու օր, երեք օր անցնել այդ հաշվետվության և հայտարարությամբ հանդես գալ, ասել Հայաստանի Հանրապետության հարգելի քաղաքացիներ, վերահսկիչ պալատի հաշվետվության մեջ ընդամենը 200 կամ 300 միլիոն դրամի հափշտակելու կասկածանքի դեպքեր կա։ Մնացած բոլորը հեքիաթներ են։ Դա ձեր ուղղակի պարտականությունն է։ Եվ ճիշտը դա է, ոչ թե վերցնել, զանգել վերահսկիչ պալատի նախագահին, ասել, ինչու ես այսպիսի բան արել։ Այդ իմացար, դու իմացար վերահսկիչ պալատի նախագահը։ Բայց ամբողջ հասարակությունը խոսում է նրա մասին, որ 700 միլիարդ փող են լափել։ Պարզ քաղաքացին իրավունք ունի այդպես մտածելու։ Բայց մեզնից յուրաքանչյուրը հասկանում է, չէ՞, որ դա մեր բյուջեի 70%-ն է։ Եվ այդ 700 միլիարդը ծառայություններ կամ շինարարություն կատարելու համար չի, ծառայություններ կամ ապրանքներ ձեռք բերելու, շինարարություն կատարելու համար չի։ Ակնհայտ է, չէ՞, թիվը հնչել է միտումն է, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի։ Այդ թվի 1/3-ը գրեթե տնօրինում է պաշտպանության նախարարությունը, իսկ պաշտպանության նախարարության տնօրինած միջոցների գրեթե 50%-ը դակ աշխատավարձ են։ Այսինքն ո՞վ է իրեն իրավունք վերապահում այդպիսի հայտարարություններ անել ու դրանից հետո պատասխան չստանա։ Անթույլատրելի է սա, բայց դա ձեր գործն է, դուք պետք է դա անեք։ Անհայտ կորած ազատամարտիկի հիշատակի օրվա կապակցությամբ հունիսի 29-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը մի շարք բարձրաստիճան զինվորականների հետ այցելել է Եռաբլուր։ Նրանք ծաղկեպսակ են և ծաղիկներ են դրել Արցախյան պատերազմի զոհված և անհայտ կորած ազատամարտիկների հուշաքարին, ինչպես նաև սպարապետներ Անդրանիկ Օզանյանի ու Վազգեն Սարգսյանի շիրիմներին։ Հուշաքարի մոտ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հոգևոր առաջնորդ Վրդանես Սրբազան նաղոթք է բարձրացրել առաստված Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը լրագրողների հետ զրույցում նշել է, որ շարունակվում են օպերատիվ հետախուզական աշխատանքները անհայտ կորածներին գտնելու ուղղությամբ, սակայն միաժամանակ ցավով փաստել, որ արդյունքներն այնքան էլ գոհացուցիչ չեն։ Մենք միայն փորձում ենք միջազգային կառույցների միջոցով կապ հաստատել Ադրբեջանի Հանրապետության հետ։ Պետական կապի բացակայությունը թույլ չի տալիս, որպեսզի մենք լիարժեք կարողանանք իմանանք, թե որքան են և թիվն ինչքան է։ Մենք ունենք անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողով, այդ հանձնաժողովը ըստ մեր կանոնադրության տարին 2 անգամ նիստել է անցկացնում, նիստերի շրջանակներում մենք համապատասխան աշխատանքներ ենք կանում, մենք գտնում ենք, որ իհարկե մեզ համար կարևոր է, որ իմանանք ինչպիսին են նրանց ճակատագրերը, բայց այնուամենայնիվ գտնում ենք նաև, որ հանձնաժողովի և նաև բոլոր պետական կառույցների, տեղական ինքնակառավարման մարմինների, մեր զորամիավորումների, զորամասերի հրամանատարների նաև խնդիրն է այսօր ուշադիր լինել նրանց հարազատներին, նրանց ընտանիքներին։ Լուսակերտի զորամասերից մեկից ժամկետային զինծառայող է անհետացել։ Այս տեղեկատվությունն այսօր կետեմի հետ զրույցում հաստատել է Պաշտպանության նախարարության մամլոքարտուղար Արծրուն Հովանեսյանը։ Զինծառայողը 2 օր առաջ է դուրս եկել զորամասից Երևան գնալու նպատակով։ Այդ պահից նրա մասին որևէ տեղեկություն չկա, բնականաբար նրան գտնելու համար ձեռնարկվում են բոլոր անհրաժեշտ միջոցառումները։ Նրան փնտրում է ռազմական ոստիկանությունը, ծնողները, ընկերները, հարազատները։ Հենց զորամասում նկատվել է զինվորի բացակայություն, ռազմական ոստիկանությունը տեղյակ է պահվել։ Են պահվել նաև ծնողները, տղայի անունը Տարոն է, ազգանունը Հայրունի, այսօր կետեմին ասել է Արծրուն Հովանիսյանը։
Պաշտպանության բանակի օպերատիվ տվյալների համաձայն հունիսի 23-ից 29-ն ընկած ժամանակահատվածում Ղարաբաղ-Ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պապանման ռեժիմը խախտվել է շուրջ 300 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել է ավելի քան 1000 կրակոց, ինչպես տեղեկացնում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի լրատվական ծառայությունը. Պաշտպանության բանակի առաջապատասխանամասերը կանխարգելիչ քայլեր են ձեռնարկել հակառակորդի ակտիվությունը կանխելու համար և մարտագծի ողջ երկայնքով շարունակել են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Հունիսի 28-ին Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը Փարիզում հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովի, Ժակ Ֆորի, Յան Քելի, ինչպես նաև ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրշիկի հետ։ Քննարկվել են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման գործընթացին առնչվող հարցեր։ Արտգործնախարարը վերահաստատել է, որ Հայաստանը շարունակելու է համանախագահների հետ համատեղ ջանքերն ուղղված Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի բացառապես խաղաղ կարգավորմանը։ Միջնորդների կողմից իբրև 1 ամբողջություն ներկայացված սկզբունքների և տարրերի հիման վրա, այս մասին հայտնում է արտգործնախարարության մամլո ծառայությունը։ Հայաստանի Հանրապետության բանակի սպա զինվորական բժիշկ Վահե Ավետյանի մահվան տարելիցի կապակցությամբ այսօր հարսնակարգ ռեստորանային համալիրի տարածքում անցկացվել է հիշատակի մոմավառություն։ Այս մասին տեղեկանում ենք Վահե Ավետյան հասարակական շարժման նախաձեռնող խմբի տարածած հայտարարությունից։ Հիշեցնենք, որ 2012 թվականի հունիսի 17-ին Վահե Ավետյանին ու նրա ընկերներին ծեծել էին հարսնակարգ ռեստորանային համալիրի աշխատակիցները։ Հունիսի 29-ին ստացած մարմնական վնասվածքներից Վահեն մահացել էր հիվանդանոցում։ Վրաստանի իրավապահ մարմինները ձերբակալել են ջավախահայ ակտիվիստ նախկին քաղ բանտարկյալ Վահագն Չախալյանի եղբոր Արմեն Չախալյանին։ Երկիր մեդիայի հետ զրույցում այս տեղեկատվությունը հաստատել է «Այ-ինֆո» գործակալության տնօրեն Արտակ Գաբրելյանը։ Ըստ նրա, երեք բախումներ են տեղի ունեցել երկու հայկական գյուղերի երիտասարդների միջև։ Ընդհանուր առմամբ ձերբակալվել է շուրջ 30 մարդ, որոնցից մեկն էլ եղել է Արմեն Չախալյանը, թե որն է եղել ընդհարման պատճառը դեռևս հստակ չէ։ Արտակ Գաբրելյանը հերքել է մի շարք լրատվամիջոցներում շրջանառվող այն տեղեկատվությունը, թե ձերբակալությունը քաղաքական ենթատեքստ ունի։ Գրուզիա օնլայն պարբերականի հաղորդմամբ կռվի մեջ ներքաշվածներին ձերբակալել են Նինոց Մինդայի և Ախալ Քալաքի ոստիկանությունն ու հատուկ ծառայությունները։ Ստամբուլի հանրապետական դատախազությունում մուշագրավ քրեական գործ է հարուցվել։ Քրեական գործի հարուցման հիմք է հանդիսացել հայ բառը, որպես մարդու արժանապատվությունը նվաստացնող արտահայտություն օգտագործել է։ Թուրքիայում առաջին անգամ է գրանցվում դեպք, երբ նշյալ բառը, որպես վիրավորանք օգտագործած անձի նկատմամբ, քրեական գործ է հարուցվում։ Նշվում է, որ Թուրքիայի քաղաքացի արմատներով հայ Լևոն Բաճաողլուին և իր որդու Արթուն Բաճաողլուին հայ անհավատներ անվանած Յուսուֆ Փոլաթին դատելու են Ստամբուլի քրեական դատարանում, մեղադրող կողմի 2 տարվա ազատազրկման պահանջ են ներկայացնելու։ Եթե դատավարության արդյունքում Յուսուֆ Փոլաթը մեղավոր ճանաչվի ու քրեական պատասխանատվության ենթարկվի, ապա նա կլինի առաջին դատապարտյալը, ով կազատազրկվի հայկական ինքնությանը վիրավորանք հասցնելու համար։ Հունիսի 29-ին ժամը 1:34-ին սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայությունից տեղեկություն է ստացվել, որ հունիսի 29-ին տեղական ժամանակով 1:16-ին Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում Խոյ քաղաքից 14 կիլոմետր հյուսիսարևմուտք տեղի ունեցել 4.5 մագնիտուդով երկրաշարժ, որի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 6 բալ։ Հիպոկենտրոնը գտնվել է 10 կիլոմետր խորության վրա։ Հիշեցնենք, որ երեք նույնպես տեղեկություն էր ստացվել, որ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում Խոյ քաղաքից 40 կիլոմետր հարավարևելք տեղի ունեցել 4.3 տասնորդական մագնիտուդով երկրաշարժ, որի ուժգնությունը էպիկենտրոնային գոտում կազմել է 5-6 բալ։ Ալեքսանդրայում Եգիպտոսի նախագահ Մուհամեդ Մուրսիի կողմնակիցների և հակառակորդների միջև տեղի ունեցող բախումների հետևանքով 1 մարդ է զոհվել, 70-ից ավելին վիրավորվել են։ Լրատվամիջոցների տվյալներով ցուցարարները հրդեհել են Իսլամական ազատություն և արդարություն կուսակցության գրասենյակը, որը հանդիսանում է մուսուլման եղբայրներ կուսակցության քաղաքական թև, հայտնում է աղբյուրը։ Աղբյուրը փոխանցում է, որ բախումների ժամանակ զոհվածը ԱՄՆ քաղաքացի է։ Հիշեցնենք, որ Եգիպտոսում նախագահ Մուրսիի կողմնակիցներն ու հակառակորդները դուրս են եկել ցույցերի։ Ընդդիմադիրները հայտարարել էին Կիրակի օրը զանգվածային ցույցեր կազմակերպելու մասին։ Տեղեկացվում է նաև, որ ԱՄՆ իշխանություններն արտոնել են Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղ ծառայողների և նրանց ընտանիքների անդամների ելքը Եգիպտոսից։ Նրանք խորհուրդ են տվել զերծ մնալ այդ արաբական երկիր այցելություններից, պայմանավորված զանգվածային անկարգություններով։
ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման այսօր կոչի արել Եգիպտոսի նախագահ Մուհամեդ Մուրսիին կարուցողական աշխատանքներ տանել ընդդիմության հետ երկրում քաղաքական ճգնաժամին վերջ դնելու համար։ Եգիպտոսում տիրող իրավիճակը անհանգստացնում է մեզ, մենք կոչ ենք անում բոլոր կողմերին խուսափել բռնությունից, իսկ ոստիկաններին զսպվածություն ցուցաբերել, հայտարել է Օբաման Հարավաֆրիկյան Հանրապետություն կատարած այցի ընթացքում։ ԱՄՆ-ի նախագահը հիշեցրել է, որ Միացյալ Նահանգները խրախուսում են Եգիպտոսի ժողովրդավարական զարգացումը, սակայն խնդիրը բարդ է, քանի որ Եգիպտոսում չկա ձևավորված ժողովրդավարական ավանդույթ։ Խոսքի ազատության սահմանափակումից մինչև ֆիզիկական ու սեռական ընդվզումները, որոնք կիրառվում են անհատի նկատմամբ, համարվում են բռնություն։ Բռնության ենթարկված անձինք դառնում են ինքնամփոփ, իրենց կարծիքով հասարակության համար ոչ պիտանի մարդ, իջնում է նրանց ինքնագնահատականը, ըստ մասնագետների։ Բռնության զոհ չդառնալու կամ բռնություն չգործելու համար մասնագետները հորդորում են հետևել իրենց խորհուրդներին։ Ըստ Չիրակի մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Լուսինե Գինոսյանի, բռնության տարատեսակը որոշելը այնքան էլ հեշտ չէ։ Մարդիկ բռնությունը ասվածը ընկալում են միայն ֆիզիկական մասով։ Վնաս է հասցնում նրա գոյատևմանը, նրա զարգացմանը, նրա արժանապատվությանը, և այս բոլորը բռնության առանցին տեսակներով են սահմանվում։ Առավել տարածված են հոգեբանական և ֆիզիկական բռնության տարատեսակները։ Վերջին ժամանակներում մասնագետների մի խումբ առանձնացնում է նաև բռնության անտեսում տեսակը, թեև հոգեբանական տեսակետից բոլոր բռնությունները ուղեկցվում են հոգեբանականով։ Բռնության մի տեսակն էլ անտեսումն է, որը նույնպես, թեև առաջին հայացքից թվում է, թե բռնության ավելի թեթև ձև է, բայց անտեսումն էլ ծանր ձև է, որովհետև եթե անտեսման է ենթարկվում երեխան կամ անձը, ապա այդ դեպքում շատ երկար ժամանակ է պետք, որպեսզի նրա վիճակը բարելավվի։ Ցանկացած բռնության տեսակի հետ զուգահեռ գնում է նաև հոգեբանական բռնությունը, այսինքն եթե ֆիզիկական բռնություն է տեղի ունենում, պայդադիր տվյալ անձը եթե ծեծվում է, ինքը նաև հոգեբանական բռնության է ենթարկվում։ Շատ դեպքերում մարդիկ բռնություն են գործում առանց գիտակցելու, նմանատիպ քայլեր կատարվում են ամենուր և չմտածված։ Ժողովրդական առածը ասում է, ապտակով սնված տղան առանց աստիճան չի մեծանա։ Ապտակը զգաստացնող է, մարդուն ստապեցնող է, բայց դա այն դեպքում բռնություն չէ, եթե մի անգամ է, բայց եթե ապտակը շարունակվում է մի քանի անգամ, դա արդեն բնականաբար ծեծ է, ոչ թե ապտակ։ Ցանկացած տիպի բռնություն արգելված է, այսինքն ծեծը նույնպես քրորեն պատժելի արարք է։ Եթե նորածինը լաց է լինում ու ասում են, որ պետք չէ իրեն գրգել, որովհետև եթե գրգես երես կառնի կամ կսովորի գրգի, արդեն չմոդենալը, չգրգելը, չհանգստացնելը արդեն իսկ բռնություն է։ Վերջին տարիներին Շիրակի մարզը երկրորդն էր բռնությունների բարձր ցուցանիշով, այժմ պատկերն այլ է։ Դեռ առաջին կիսամյակը չի ամփոփվել, բայց Շիրակի մարզպետարանի աշխատակազմի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների բաժնի պետ Լուսինե Գինոսյանը վստահեցնում է, որ դեպքերը տարեց տարի պակասում են, սակայն հոգեբան Հերմինե Խոտիկյանը այն համոզմանն է, որ բռնությունը շղթա է և փոխանցվում է սերնդեսերունդ։ Բռնությունն ինքը կարող է բռնություն ծնել, փորձը ցույց է տալիս, որ այն երեխաները, որոնք մեծացել են բռնության մթնոլորտում, իրենք հետագայում դառնում են բռնություն կիրառող ծնողներ։ Այսինքն շատ կարևոր է, որ այդ բռնության շղթան ինչ որ մի տեղ մենք ընդդատենք։ Առաջի քայլը, որ նրանք պետք է անեն, այդ հոգեբանորեն պատրաստված լինեն դրան և գնան դիմեն ոստիկանություն իրավապահ մարմիններին, որովհետև ցանկացած բռնություն դա քրորեն պատժելի է։ Եթե անձի նկատմամբ բռնություն է կատարվել, սեռական բռնություն լինի, դա աշխատանքային բռնություն լինի, թե հոգեբանական նաև որոշակի ձևով բռնություն շանտաժների միջոցով անձի նկատմամբ լինի, յուրականչյուրը ենթակա է, և ֆիզիկական բռնությունը նույնպես ենթակա է քրորեն պատժելի արարքներին։ Այս կերպ վարվել պահանջում է օրենքը և հորդորում փաստաբան Թամարա Յայլոյանը, իսկ նմանատիպ իրավիճակներից դուրս գալու և հետագայում բռնությունը մեղմելու այլ տարբերակներ են առաջարկում, ինչպես Շիրակի մարզպետարանի պատասխանատուն, այնպես էլ հոգեբանը։ Ընտանիքում պետք է իշխեն հայրական սերն ու մայրական գորովը, ոչ ոստիկան, ոչ սուր, ոչ բռնություն, ոչ գավազան։ Հոր և մոր կենդանի օրինակը պետք է լինի երեխաների դաստիարակը, և այս դեպքում բռնությունը
կարող է, եթե ոչ բացարվել, ապա գոնե նվազել։ Փորձել տերահասների ծնողների հետ առանձին աշխատել, անխմբային աշխատանքներ նախատեսված ծնողների հետ, որտեղ մեծ շեշտադրություն է ստանում սեռական դաստիարակության հարցը ու ծնողի գործոնը, թե ինչքան մեծ է ծնողի գործոնը, որպեսզի երեխան իրազեկված մտնի հասարակություն ու ունենա մարդկանց հետ շփման ու առավելևս հակառակ սեռի հետ շփման կուլտուրան։ Նարեկ Կիրակոսյան, Հեղինե Մանուկյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Գյումրի բժշկական կենտրոնում հետ այսու կանցկացվեն քթի, շրթունքների, կրծքագեղձերի և մարմնի այլ մասերի պլաստիկ վիրահատություններ։ Վիրահատություններն իրականացնում է մայրաքաղաքից ժամանած պլաստիկ վիրաբույժ Կարեն Պետրոսյանը տեղի մասնագետների հետ համատեղ։ Հայերը միշտ էլ տարբերվել են իրենց թե կենսամակարդակով, թե ապրելակերպով, ու միշտ էլ աչքի են ընկել իրենց մեծ ու բոլորից տարբերվող քթերով։ Ու թե ոմանքը պարտացել են իրենց մեծ քթով, ապա վերջին շրջանում նորաձև է դարձել փոքր քիթ ունենալը։ Ունեմ նորաձևության հետևից, բնականաբար, նորմալ քիթը, նորմալ շնչումը, բայց ուզում եմ ձևափոխել։ Այդ դեպքում մենք նայում, գիտե պացիենտը կարող է հետագայում գոչին օպերացիայից, մենք հայերը մենք օպերացիայից։ Քիթը դա ոնց ոչ թե շատ այսպես ընդունված տարբերակ է, շրթունքներն են աղջիկները այդ հիալուրինովի նոր մեթոդներով ինչ-որ բաներ օգտագործում, կան սպիներ, որոնք վերասվում են, նաև հետաքրքրում է կրծքագեղձերի հետ կապված, օրինակ դեպք ունենք, որ պատրաստում են վիրահատության բավականին մեծ չափերի և փաստացի հենց առողջականին է վնաս տալիս, պետք է փոքրացվի։ Գյումրի բժշկական կենտրոնում պայմանագրային հիմունքներով արդեն աշխատանքի է անցել Երևանի բժշկական համալսարանի պլաստիկ վիրաբույժ Կարեն Պետրոսյանը։ Նա կիրականացնի ոչ միայն քթի, այլև շրթունքների, կրծքագեղձերի, ինչպես մեծացման, այնպես էլ փոքրացման վիրահատություններ։ Հիմնականում պլաստիկ վիրաբուժության համար պացիենտների հետ կապված միկրոխիրուրգիայի, նույնպես նաև ռեկոնստրուկտիվ վիրաբուժության համար զանազան պաթոլոգիաներով պացիենտների։ Նույն Հայաստանում մեծ մասամբ ռինախիրուրգիան է, քթի պլաստիկան, այսինքն միջնապատ և այլ, բայց կրծքի պլաստիկան, որը վայն առաջապատի կրծքի նույնպես բավականին շատ ակտուալ է այս մարզում։ Պլաստիկ վիրահատության հետ կապված դիմելությունը բավականին բարձր է, ինքներդ տեսնում եք, որ կան ցանկացողներ և վիրահատություններ այսօր կկատարվեն, հիվանդները վաղը բժիշկը կնայի, եթե կարիք կլինի մնալ ու նորից վիրահատություններ լինեն, կիրակի օրը վաղը կվիրահատի։ Եթե չէ, հաջորդ ուշպատ, շաբաթ նորից բժիշկը այստեղ է լինելու։ Գյումրի բժշկական կենտրոնի բուժտեխնիկա սարքավորումները թույլ են տալիս մասնագետներին կատարել ցանկացած տեսակի վիրահատություն։ Տեղի մասնագետները ևս այս ընթացքում անցնելով վերապատրաստման դասընթացներ, որոշ ժամանակ անց կկարողանան ինքնուրույն կատարել միևնույն տեսակի ու բարդության վիրահատություններ։ Հետազոտությունները ամբողջ կատարում են Գյումրիում, կատարում են այստեղ էլի մեր մասնագետները, հիվանդին պատրաստել են։ Եկավ, նա վիրահատեց մեր մասնագետի հետ, նորից հետո խնամքը արեցին մեր մասնագետները, և ամեն անգամ այդ շեպումով համ մեր մասնագետներն են սովորում, համ նաև մեր բնակչությունը շուտով կզգա, որ կարող է վստահել, ու երբ որ մերոնք պատրաստ եղան 1-2 տարի հետո, նաև արդակնյա աշխատանքներով վերապատրաստումով, իհարկե արդեն մենք կունենանք այսպես այդ շուժորյա այդ մասնագետը մեր հիմնարկում։ Բժիշկների հավաստմամբ վիրահատությունները հիմնականում անցնում են առանց որևէ բարդությունների կամ հետևանքների, սակայն լինում են նաև դեպքեր, երբ սպասված արդյունքը չի ստացվում։ Պացիենտքան չի պատկերացնում, հա, կամ ընկեր սխալ ենք հասկանում դրանով, և կարող առաջանալ ինչ-որ խնդիր սպիագորացյանի կապված, ինչ-որ սպիագորացյուն այնպես գնա, որ հետագան շեղվի կամ ինչ-որ թերություն առաջանա, դեֆորմացիա առաջանա։ Բժիշկների խոսքերով մարդու իրավունքն է, երբ ցանկանում է դիմել պլաստիկ վիրահատական միջամտությունների, սակայն որպես անհատ քաղաքացի, իրենք էլ կողմ են այն սկզբունքին, որ մարդը միայն ծայրահեղ դեպքում է դիմում իրենց։ Ալլա Բաղդասարյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Շարունակում ենք թողարկումը։ Անգլերենով տպագրվել է Գյումրու ուղեցույց քարտեզը։ Հիշեցնենք, որ այն կյանքի էր կոչվել 2004 թվականի սեպտեմբերի 21-ին հայերեն տպագրությամբ ժուռնալիստների ասպարեզ ակումբի նախաձեռնությամբ և ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի հեղինակությամբ։ Այն ներկայում ունի կիրառական մեծ նշանակություն և կազմված է համաշխարհային փորձի և տարբեր այլ քարտեզների ուսումնասիրությունների հիման վրա։ Քարտեզ ուղեցույցում ընդգրկված է կենսապահովման 40 հիմնարկ, մշակութային և հոգևոր 82
հուշարձան, 8 հյուրանոցային համալիր, Գյումրու բոլոր փողոցները, պողոտանները, խճուղիները, նրբանցքերը եւ թաղամասերը իրենց հին ու նոր անվանումներով. Վարդանանց հրապարակում նախատոնական իրարանցում մեծ պատասխանատվություն ու հյուրերի ընդունելության վերջին նախապատրաստությունն է ընթացքի մեջ։ Հունիսի 30-ին Գյումրին աշխարհին ներկայանալու է աննախադեպ շուքով, տրվելու է Գյումրին 2013 թվականին ԱՊՀ մշակութային մայրաքաղաք փառատոնի մեկնարկը։ Մինչ ուշ գիշեր փառատոնի մասնակիցները կերքեն կպարեն, տոնակատարության գլխավոր փորձի ավարտին ժամեր են մնացել։ Իրենց ներկայությամբ և կատարումներով փառատոնը կպատվեն շատ հայտնի երաժիշտ կատարողներ, վերջին ժամանակների յուրահատուկ փայլուն տենոր գնահատականին արժանացած օպերային երգիչ Վահրամ Թադևոսյանը, նույն ինքը Վաննո Թադեոն եւս կմասնակցի տոնական միջոցառմանը։ Ես լինելով փորձառու կարևորում եմ այս փորձը, չէ՞ որ մենք ներկայանալու ենք ԱՊՀ երկրներին, ասել է նա։ Պատասխանատու համերգ է, կարելի ասել, այնպիսի համերգ, որ երևի տարիներ հետո միգուցե նմանատեղի չունենա, եւ բնականաբար վերադառնալով հեռավոր երկրներից, որտեղ գտնվում եմ ուրախաղերով, այսօրվա օրը շատ կարևոր է, որ պետք է անպայման լիարժեք փորձ ունենա, փորձ անցկացվի, որպեսզի լրիվ վստահորեն վաղը կարողանանք ուրեմն բեմ դուրս գալ։ Սա պատվի գործ է, կարծես թե իմ կարծիքով թվում է, որ Գյումրին պետք է ներկայանա հավուր պատշաճի եւ այդպիսի պատրաստվածություն էլ ունենք։ Արդեն քանի օր գնում են ընտանուր փորձերը, իսկ այսօր արդեն ամբողջ փորձերը համախմբել ենք։ Ծավալուն միջոցառումների համար մի օր առաջ անպայման գեներալի փորձ պետք է լինի, եթե պրոֆեսիոնալ ես դու քեզ համարում, եւ միջոցառումը շատ ցանը միջոցառում է ասել, որովհետեւ շատ պատասխանատվություն ենք կրելու բոլոր եկած հյուրերի եւ մեր քաղաքի պատիվն է դա։ Ես լինելով ինքս պրոֆեսիոնալ երաժիշտ որպես վաստակավոր արտիստ, ես գտնում եմ, որ այսօրվա գեներալնի փորձը պարտավոր է բոլորին, որ մենք բոլորս գիտենանք ամեկս մեր տեղերը։ Ավելենք, որ հունիսի 30-ին Գյումրու քաղաքային տրանսպորտը բնակչությանը կսպասարկի մինչև ժամը 24-ը։ Դրախտավայր Գյումրու կենտրոնում Ալիք Ծառուկյանի ջանքերով ստեղծված պարտեզում վարդեր մեխակներ են աճում, թանգարանային հետաքրքիր հավաքածուներ ունի գյումրեցին պարտեզում։ Նաև կենդանիներ կան, հետաքրքիր և հեքիաթային ամեն ինչ կարելի է տեսնել սիրով ու ջերմությամբ լցված այդ անկյունում։ Ալիք Ծառուկյանն է, 60-ամյա գյումրեցին ոչ տարածված ու իր տեսակի մեջ բազում հետաքրքրություններ ունեցող մասնագիտության է տիրապետում։ Ամեն ծառի իր գաղտնիկն ունի, մշակման եղանակներ, տեսակետներ ունեն։ Պետք է լիզուն հասկանաս, ծառիների լիզուն պետք է հասկանաս։ Մենակ վարտերին խնամք է պետք, միշտ կտրել, չարել, նայել, տեր եղնել, թե չէ մեզանս խորատեն, կսե մալին տեր, որդուն հեր, չէ՞։ Ավիոս տես չենիս կչորանա կթապի, այսպես պարտամ կեղեցիկ չի եղնի։ Հետ երկրաշարժան տարիներ, երբ ամեն ինչ քանդված, բլուզված, անուշադրության էր մատնված, Ալիկը իր մեջ վերստին ուշ գտավ, եկավ հանգրվանեց այս տնակում, կրկին ծարտ ընկեց, ծաղիկ ցանեց, այգի ստեղծեց, այսօր այգին ծաղկում է օրեցօր ընդլայնվում։ Իշկանը հոգնածնին, նույնիսկ մտնեմ բանայգի, վարտերի հետ, բուսականության հետ կզբաղվեմ, հանգստանամ, հոգեպես կհանգստանամ, ուրեմն հաջելի է ծառու ծաղիկի հետ, կենտանական աշխարհի հետ զբաղվելը, կերակրեսկը, չերեսկը, ճիշտ է, դժվար է, բայց ուրեմն հաջելի դժվարություն է։ Այս դրախտավայրը ոչ միայն ստեղծողին է հաճույքների գիրկը նետում, անցող դարձողները եւս անտարբեր չեն, երբեմն մտնում են հիանում ու ծաղիկներով դուրս գալիս։ Ալիկի պարտեզը նաեւ կենդանաբանական այգի ու թանգարան է հիշեցնում։ Դա գեղեցիկը լավ չէ, կողքեր հայատները կան, ասեք նայեք ինչ է խոզանոցները, մենք էլ ստեղծել եմ այսպես սիրուն գեղեցիկ հայատ, համ մեզի համար է, համ հարևան բարեկամների համար է։
Վարդաստանում ամեն ինչ մաքուր է, ամեն ինչ խնամված, իսկ դրա համար երկար աշխատանք է պահանջվում։ Առավոտյան 4-ից մինչև ուշ 3-ը հողը փխրեցնում, պարարտացնում ու ջրում է ալիքը, ինչի շնորհիվ էլ պարտեզն անթերի տեսք մշտապես ունի։ Ով կա տեսնի քսեսպես ինչ աղի։ Մշակես կա որպես ոդնա հետ քես չկա, տես չեմ բանը, ոդնա հետ քես չեմ թողա։ Դիկ առաջի մարդը ու թողեմ գնես, թորնեի տաժը տնեսում չեմ թողանես։ Դերը տերորեն չի անելի, սիրուն չի երևա համել։ Ալիկի նման լավ մասնագետն այսօր սակայն աշխատանք չունի։ Ցանկանում է իր ծառ ու ծաղկի մասին գիտելիքներն ու հմտությունները նաև իր այգուց բացի քաղաքի տարբեր հատվածներում կիրառել։ Ծաղկից եմ աշխատել, մասնագետ որպես աշխատել եմ։ Հիմա չեմ աշխատում։ Երևի իրանց պետք չէ մասնագետ։ Ալիկ Ծառուկյանը լավ գիտի ծառ ու ծաղկի լեզուն, լավ է տիրապետում դրանց խնամքի գաղտնիքներին։ Նաև համոզված է, որ միայն գեղեցիկը կփրկի աշխարհը։ Հեղինե Մանուկյան, Լևոն Խաչատրյան, Ազդարար։ Բակային ճամբար հասկացությունը ձևավորվել է 20-ականներից, խորհրդային տարիներին ամառային շրջանում դա երեխաների առօրյա անբաժանելի մասն է կազմել։ Հիմա եւս այդ ավանդույթը շարունակվում է Գյումրու թիվ 30 դպրոցում Նոր լույս մենթորինգ կազմակերպության CRC եւ խաղաղության կորպուսի կամավորների նախաձեռնությամբ կազմակերպվել է բակային ճամբար 12-ից 18 տարեկան աղջիկների համար։ Թիվ 30 դպրոցում գործող արվեստի ճամբարը նախատեսված է խնամքի կենտրոնների անապահով ընտանիքների աղջիկների համար։ Ամեն օր 11-ից մինչև 16:00 աղջիկներին հագեցած առօրյա է սպասվում։ Նրանք ծանոթանում են արվեստի ճյուղերին և ստեղծագործում։ Մենք առաջի անգամ ենք ճամբարի տեսքով աշխատում։ Իր իմաստը այն է, որ արդեն թերահաս և երիտասարդ երեխեքի հետ սկսել խոսել լուրջ բաների մասին, որոնք են օրինակ ժամանակակից արվեստը և խաղաղությունը։ Սուտ նպատակը տարբեր ոլորտի աղջիկներին համախմբել մեկտեղ, հնարավորություն տալ շփվել միմյանց հետ և ինչ-որ նոր բան սովորել։ Ճամբարի կազմակերպիչների կողմից կարևորվում են ժամանակակից արվեստի մասին գիտելիքների հաղորդումը, դրանց մասսայականացումն ու հասանելիության ապահովումը։ Արվեստի ճամբարում երեխաները տեսական գիտելիքներ են ստանում արվեստի պատմությունից։ Մենք որոշեցինք երեխեքի հետ խոսել և զրուցել դրա մասին, մի քիչ կրթել, բացատրել իրանց դժվար հատվածները, դժվար հասանելի հատվածները և ստեղծագործելու առիթ տալ, որտեղ իրանք բացի տեսությունից նաև ստեղծագործական շատ ակտիվ ու հետաքրքրված պրոցեսների մեջ են։ Ճամբարը ուղված է հենց խաղաղությանը, արվեստը որպես խաղաղության միջոց, եւ այդ ամենը սովորում ենք արվեստի շնորհիվ։ Ունենք հատուկ թեմաներ, դա արվեստի տարբեր ոլորտների վերաբերյալ, տարբեր ճյուղերի մասին երեխաները սովորում են, այնուհետև սկսում են նկարել։ Սա կարծում եմ առաջի դեպքն է Գյումրիում, երբ որ փորձում են ժամանակակից արվեստի միջոցով խոսել այնպիսի բաների մասին, ինչպիսին է խաղաղությունը, ազատությունը, բոլոր այդ կարևոր արժեքները, որոնք առիթ են մեզ դարձնելու քննարկման թեմա։ Ջոկատավարները կամավորության սկզբունքով են աշխատում, կամավորները օտարերկրացիներ են։ Էմիլ Վելսոնը, ԱՄՆ-ի Փենսիլվանիա նահանգից է ժամանել արդեն 1 տարի է Հայաստանում է։ Սկզբում ուղակի մասնակցել է բակային ճամբարների աշխատանքներին, հիմա հանդես է գալիս որպես կազմակերպիչ։ Շատ հետաքրքրությամբ է աշխատում հայ երեխաների հետ և համոզված է, որ երեխաներն արվեստի մասին շատ գիտելիքներ ձեռք կբերեն։ I love working with children and I'm Ինձ շատ է դուր գալիս աշխատել աղջիկների հետ։ Ես շատ հպարտ եմ, երբ տեսնում եմ երեխաների աշխատանքները։ Հաճույքով մորս անցկացնում եւ երեխաների եւ աշխատակազմի հետ։ Ամառվա ավարտը բակային ճամբարների հանգստի փուլն է։ Կազմակերպիչները համոզված են, որ հաջորդ տարի եւս կկարողանան երեխաներին ուրախացնել եւ հրավիրել իրենց ճամբար։ Հասմիկ Կարապետյան, Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։ Արտընկերության նախաձեռնությամբ իրականացվող հրախուսանք ծրագրի շրջանակներում կազմակերպված 7-օրյա հանգստի ընթացքում Շիրակի մարզի մանկավարժները, մարզիկներն ու մարզիչները, աշակերտներն ու ուսանողները եղել են Բաթումիում։ Նրանք այցելել են հայկական Սուրբ Խաչ եկեղեցի, ծանոթացել պատմությանը, քահանայից օրհնություն ստացել և իրենց ակտիվ հանգիստը շարունակել ժամանցի վայրերում։ Քանի քողնից մոխալակեպի ցալիան բերնյուք ստումրով բարի գալուստ մեր քաղաք ձեր գալը բարի լինի։ Շնորհակալ եմ հյուրընկալության համար, չնայած Հայաստանից առաջին անգամը չէ, որ այցելում են մեզ։ Քանզի այս կազմակերպությունը հնարավորություն է ընձեռում հանգիստ անցկացնել Հարևան Բաթումի քաղաքում, ծանոթանալու մեր քաղաքի ժամանցի և տեսարժան վայրերին։
Շատերի առաջի անգամն էին նաև ծովծով մեզ ծովյան այս հանգստյան վայրում։ Շատ ուրախ ենք, որ այսպիսի հնարավորություն ընձեռնվեց բոլորիս գտնվել հենց այստեղ, հանգստանալ Սև Ծովիապին։ Բոլորիս երևի պետք էր այս լիցքաթափվելը, բոլորս էլ արժանի էինք այս հանգստին։ Շատ լավ տեղ հանգստացանք, շատ լավ տեղեր այցելեցինք, ինձ ամենաշատ ուրեկա մեր հայկական եկեղեցին։ Ամեն բարի գործը, որ կատարվում է այս կամ այն կազմակերպության կողմից և ունի իր բարի նպատակները, մեր կողմից գովելի է, մեր աղոթքն ու գնահատանքի խոսքն է իրենց։ Անհատ կազմակերպությունները իբրև բարերարներ են հանձնարում այդպիսի բաներն անելը։ Որը շատ հագիցած է անցի։ Այցելել ենք Բատումիում գործող բոլոր ժամանցի վայրերը, երեխաների հետ կապված բոլորը շատ ուրախ էին, ոգևորված էին, որովհետև մեկը ես ինքս առաջի անգամ էի Վրաստանում և մեծ տպավորություններ, մեծ հավականություն ստացա։ Շատ հաջելի օր էր, հաջելի միջավայր, հաջելի տեսարաններ, բնություններ, երեխեքի համար շատ հաջելի էր, նորություններ, շատ գեղեցիկ տեսարաններ։ Սա շաբաթվա վերջն անձնարարող վերջին նորություններ ձեզ մաղթում եմ, հաճելի կիրակնօրյա հանգիստ, հաջողություն և ամենայն բարիք։